Աստված միշտ էլ ունի ելք։ Ինչի մեջով ուզում է անցնես, հիշի մի հատ կարևոր բան. գերբնականի դաշտում կա ելք քո համար։ Կապ չունի, գիտես, ինչքան անելանելի իրավիճակում ես։ Մեկ-մեկ մարդիկ ասում են՝ իմ վիճակը ուրիշ է։ Աստված էլ է ուրիշ, սիրելիս։ Մեր Աստված ուրիշ է։ Ինքը ամենակարող Աստված է։ Ու իր համար, անկախ ամեն ինչից, ես ու դու ինչի մեջով ենք անցնում, ինչքան խորն ենք անցնում, ինչքան ցավոտ ենք անցնում, ինչքան լացելով ենք անցնում, մեկ-մեկ կներես, բայց ոռնալով ենք անցնում, այնքան է ցավում։ Աստված ելք ունի հենց այդտեղ։ Ինչ խնդրի մեջ ուզում ա լինես, որ Հիսուսը գրկում է, ամեն ինչ փոխվում է։ Ելք կա ամեն մեկի համար, Հիսուսը հենց դրա համար եկել է այս աշխարհ։ Եկել է, որ մեզ ելք տա։ Գիտես նաև իմ Կապ չունի, գիտես ինչի մեջով ես անցնում։ Հերիք է հավատաս սատանայի ստին, որ էսի քո վերջն է, էսի քո չստացված ամուսնությունն է, էսի քո չստացված աշխատանքն ու առողջությունն է ու չգիտեմ ինչն է։ Էլ տարբերակ չունես, էս վերջն է։ Խեղճ էությանս համար, որ Աստված միշտ էլ ելք ունի։ Ու հենց քո համար է այդ ելքը պատրաստած։ Հիսուսից մոտիկ ոչ մեկ երբեք աշխարհում քեզ չի կարա լինի։ Հիսուսից շատ ոչ մեկ քեզ չի սիրում։ Հիսուսից շատ ոչ մեկ չի ուզում, որ դու բժշկվես։ Հիսուսից շատ ոչ մեկ չի ուզում, որ դու խաղաղ, ուրախ, օրհնված լինես։ Անգամ քո ծնողներն ու քո երեխեքը այդքան չեն ուզում, ինչքան Հիսուսն է ուզում։ Հավատա ինձ։